Հարցը հարգելի գործընկերներ, սկսում ենք Նիկի գլխավոր մարտիչ Երուսաղեմ Մելիքյանի հետ խաղի համամուլի ազդեցությունը Արարատ-Արմենիայի դեմ հանդիպումից հետո պարոն Մելիքյան ցանկ նախ խաղի մասին։ Շնորհավորում եմ Արարատ-Արմենիային արժանի հաղթանակ տարան եւ հաշվի մեջ արդարություն կա եւ խաղի մեջ այսօր ավելի լավ էին խաղում, քանց մենք կվելուցենք շատ շուտվանից պաշտոնական խաղերում պարտություն չէինք ունեցել, կանգնվելուցենք հասկանանք, որտեղ մեր մոտ ինչ չստացվեց, պրինցիպի շատ բաներ իմ համար պարզ էր, շատ բաներ էլ կվելուցեմ եւ կհասկանամ, որտեղ մեր մոտ չստացվեց։ Արարատ-Արմենիայի այն ֆուտբոլիստները անհատական, որոնք կարողանում են հարց լուծել, այսօր կարողացան օգուտ տալ, արդյունավետ խաղ ցույց տալ եւ հասնել հաջողության, ու կարամ ասեմ, ոչ միայն անհատական եւ թիմային լավ աշխատան։ Մեր թիմի մասին ինչ որ բան ստացվեց, ինչ որ բան չստացվեց, բայց Արարատ-Արմենիայի դեմ պետք է ամենից ստացվի, որ կարողանաս հասնել հաջողության։ Ես ինչ որ բան չստացվում, այդ ժամանակ մենք ունենում ենք այն, ինչ որ ունենում ենք։ Ամեն ինչ նորա սկսվում, մենք լավ թիմ ունենք, տղաների ցանկությունը կա, ինչ որ մի հանգամանքն էլ կարող է այսօր խանգարեցին մեզ, բայց չեմ ուզում արդարանալ, ընդունում ենք մեր պարտությունը, այսօր մենք բոլորս պարտվեցինք, կվելուցենք, շարժվենք առաջ։ Հարցեր։ Արմենիկյան, բացի խաղանից ինչ եք կարծում, ասել հոգեբանական խնդիր կար, օրինակ մրցակից ավելի շատ է ցանկանում հաղթել։ Չի կարող նման բան լինի, որ մրցակից ավելի շատ ցանկանա հաղթելու, մենք գնում ենք չեմպիոնության, մրցակիցը գնում է չեմպիոնության, ուղղակի այն ոճը, որ դրել էր Արարատ-Արմենիան, բարձր պրեսինգ, երևում էր, որ իրան ցանկությունը ավելի շատ է։ Մենք 15 րոպե, 20 րոպե հետո մենք էլ սկսեցինք բարձր պրեսինգ անելու, մի քիչ խաղը հավասարացրինք, ուղղակի երկրորդ գոլը ու երրորդ գոլը, նո հոգեբանորեն ավելի շատ կարամ ասեմ, որ շուտ գոլը գնաց Արարատ-Արմենիան, որ ավելի հոգեբանական լավ վիճակում էր, քանց մենք, մենք ուզում էինք խաղ փրկենք մի քիչ այդ հարցով, թե չէ ես չեմ կասկածում իմ տղաների վրա, որ կարող է ինչ-որ մի տեղ ցանկությունը քիչ էր, չի կարա նման բան լինի։ Այո, տեղեր կա թերացանք, բայց ոչ ցանկության մեջ։ Ամեն դուք խաղակի ժամանակ նշել էիք, որ ցույցան ժամանակը կարճ է, բայց կփորձեք մեկ ամսում 3 տարբեր խաղակ։ Այո, օգտագործեք, ինչքանով է ստացվել այդ աշխատը։ Ամենի ստացվել է, այո, կարելի է մեկ ամսում ունենալ 3 սխեմա, մենք դա ստացանք, մենք այսօր էլ օգտագործեցինք 2 սխեմա, դրա համար երկրորդ եթե փոխեցինք պլան B, մի քիչ հավասարացնինք խաղը ու գնացինք բարձր պրեսինգի, դա ինչ որի բան չէ, երիկեց հակագրոհի ժամանակ մենք ստացանք գոլ ու Տուգայնայինից հետո երկրորդ գոլը, ու մեր խաղացողները մի քիչ թերացան Տուգանային հատվածում, նույն ինչ որ մի դետալներ մեզ խանգարեց այսօր, բայց ամեն դեպքում, եթե վերկանենք ընդհանուր ֆոնը, Արարատ-Արմենիան այսօր ավելի լավ է։ Դե գիտեք ինչ կա, մենք չենք կարա միշտ լավ Երևանք ու միշտ ստաբիլ լինենք, մեր մոտ էլ կլինի նման խաղեր, բայց մենք այն թիմն ենք, այն մարտական շտաբն ենք, որ անպայման մենք անենք հետևություն եւ այս ամեն ինչը կբերենք այն բալանսի, որը մեզ է պետք։ Առաջին պարտություն դեպքում թիմը պրոբլեմ չունի, իբր երկրորդ ունենա, նոր մտածում ես, ես պրոբլեմ չեմ տենում, ես տենում եմ, որ այսօր ուղղակի մենք պարտվեցինք, բայց մեր պատրաստված թիմը պատրաստ է գնա չեմպիոնության։ Մեկ խաղով ես ոչ մի անգամ չեմ հիասթափվի կամ մտածեմ, որ մենք պրոբլեմ ունենք։ Այո, կրվեցինք, այո, ընդունում ենք, այո, զիջեցինք, այո, Արարատ-Արմենիան արժանի էր, շնորհավորում ենք, շարժում ենք առաջ, որ պրոֆեսիոնալ
մարդիկ, պրոֆեսիոնալ ակումբ, թիմ, ո՞նց է պետք է նայ առաջ ու շարժվի առաջ, չի կարելի մի խաղով պրոբլեմ դնել։ Պաշտոնապես չկա նման բան, չեմ կարող հաստատել, բայց նման աշխատանք տարվում է, հուսով եմ, որ այո, վերադառնա ու դա մեզ շատ ուրախացնի, որովհետև նայեք, կուչուկը տրավմա ունի, վնասվածք ունի, ես ուզում եմ պարտվելուց խաղը փրկել, խաղալ առաջի համարով, Ուդոն այդ ֆուտբոլիստը չէր, եթե ունենայի Հովիկ, Ժենյա, մի քիչ ավելի ուրիշ տեսք ունենար, դրա համար Հովիկի կարիքը մենք շատ ունենք, որ երբ որ մենք ուզում ենք խաղանք առաջի համարով։ Նայեք, նո ես չեմ ուզի շատ շակերտներ բացեմ, դա ներքին կուխնյայի աշխատանքա երկու կլուբի միջև, բայց ես ինքս խնդրել եմ, եթե մենք տալիս ենք Սոչիին, մի պայմանով, եթե հնարավորա, մենք գնում ենք չեմպիոնության լինի, բայց առաջի ֆակտորը ինձ թվում ավելի շատ նաև, որ Հովիկը հավաքականի ֆուտբոլիստ է, և եթե ինքը զգաց, որ այն խոստումը, որ տվել են, որ ինքը պետք է այնտեղ խաղա, ու հասկանում է, որ մարզիչա փոխվի և կարա մի բան փոխվի, ինքը չի գնում այն ռիսկին, որ նստի և խաղային պրակտիկայի պրոբլեմ ունենա, ավելի լավ է, քանի տրանսֆերը բաց է, ինքը կարանա այն որոշումը կայացնի, որ ինքը խաղային պրակտիկա ունենա, որտեղ ես իմանալով Հովիկին իր առաջին նպատակը դա ազգային հավաքականում հանդես գալն է, դրա համար պետք է պրակտիկա ունենա, սրա հետ ամեն ինչ կախված։ Սոչին չի խզել պայմանագիր և իրենից չէ հրաժարվել, դա ուղղակի արդեն նենց են անում, որ ֆուտբոլիստի համար ճիշտ լինի, լավ լինի, այսինքն ընդեմ պրակտիկայի ռիսկ կա, հետ գա աշխատի, ու հետո շարժվի հրապագայով։ Բանը դիտեմ բաղիշները երբեք գող չեն դեմ սելիցան աշխատանքից, միշտ ավելի մենց անկանում, բայց դուք այն մասնագետն եք, որ երբ խնդիր էր մենց սելիցան աշխատանքում բարձրձայնում է, հիմա կարող ենք ասել, որ այն ինչ ծանկանում եք տեսնել մենց աշխովում եք, թե կային դիրքեր, որ ծանկանայինք ուժեղացնել, բայց այնպես ինչ ստացել։ Չէ, չեմ դժգոհում ես անգամ, չեմ կարող ասել, որ մեր մոտ ինչ-որ բան չի ստացվի, նորմալ է ամեն ինչ, ես չեմ տենում մեր մոտ ոչ սելեկցիայի գծով պրոբլեմ, ոչ ակումբում պրոբլեմ, ոչ թիմի մեջ պրոբլեմ, ես պրոբլեմ չեմ տենում, ամեն ինչ մեր մոտ նորմալ է և ամեն ինչ մեր մոտ արջևում է, պետք է վերլուծել, ճիշտ հասկանալ, որտեղ ենք սխալվում, որտեղ ու շարժվենք առաջ, ոչ պրոբլեմ չկա։ Գիտեք ինչ կա, ես չեմ ուզում խոսեմ, թե հոգնել եմ, թե արդեն հետաքրքրություն էլ կոր է ես պայքարի, բայց իմացեք, որ պաշտոնապես ասում եմ, Փյունիկը սանկցիաների տակ է կոնկրետ, անհավասար պայմաններում է աշխատում առաջնությունում և շարունակում աշխատեմ, մենակ խնդրեմ մարդկանց, որ չասեն այս արտահայտությունը, որ դա ձեր պրոբլեմն է, որ դուք դաշ չունեք, կամ ձեր պրոբլեմն է, որ պարապմունքի կամ ինչ, ոչ, Արադ Արմենյանը չունի սեփականը, Նոան էլ չունի սեփականը, Փյունիկն էլ չունի, բայց ստեղծում են հնարավորություն, որ մարդիկ արենդով վերցնեն աշխատել, իսկ Փյունիկը սանկցիաների տակ է, մենք այս երեք օրը, չորս օրը, որ վերադարձել ենք, մենք պայմաններ չենք ունեցել ընդհանրապես պարապելու, բայց ես չեմ ուզում, մենք պարտվել ենք, ես ընդունում եմ պարտությունը, ես չեմ ուզում ասեմ ինչն է պատճառ, ինչն է լինում, սո ընդունեցին գնում ենք առաջ, եթե խոսանք, ես շարունակում եմ ասեմ և պնդում եմ, որ
Փյունիկի վրա շատ չոր սանկցիաներ դրած, որը խանգարում է այն պարտավորությունները, որ ունեն հավասար պայմաններ ստեղծելու, դա չկա։ Բայց ոչինչ, ես չեմ բողոքում և չեմ ասում, չեմ էլ ուզում շարնակեմ, ինչ են ունենք, ինչ ունենք, կպայքարենք մրցակցի դեմ, ով ամեն դեմ, իրենց դեմ, մենք հոգեբանան ուժեղ ենք, կպայքարենք։ Առայժմ ես չգիտեմ որտեղ հնարություն ենք պարապելու, ես չգիտեմ որտեղ հնարություն ենք տնական տանխաղերը խաղալու, ես գիտեմ, որ մեր ակումբը պայքարի մեջ է, բանակցությունների մեջ է, ման են գալի, որ ուզում են հասկանան, հա, պնտտուկ, դա չէ ինչ, ինչ աշխատենք, մենք հիմա մտածում ենք, ոնց ստեղծենք մեր ֆուտբոլիստերին պայմաններ, որ կարողանան խաղան, պարապեն և այլն, դա հետի մեր պրոբլեմն է, բայց մեզ ստեղծել են, մենք դրա մասին մտածում ենք։ Վնասված կունի, բայց հուսով եմ շուտով լավ կլինի և Ժենյա, և Դեբլեն, դա ասված և Հովիկը միանա, ինչքը մենք ունենք լավ հավակած թիմ, լավ սելեկցիա, որը պատրաստ է հարց լուծելու, եթե կարողանանք և այն հարցերը, որը մեզ խանգարումը գնալ չեմպիոնության այդ դաշտերի, այդ մարդկանց, որոնք մեզ խոչընդոտում են մեր աշխատանքը, կանանք մեր հարցերը լուծենք, մենք լավ շանս ունենք չեմպիոնության, եթե չկարացինք լուծենք, պրինցիպի մեր տղաները հոգեբան ուրեն, պինդեն, պայքարենք, հերջ, շնորհակալություն։